Իմ հարցն էլ առնչվում գերիներին, ես ուզում եմ հետաքրքրվել ձեր գործիքակազմերի մեջ արդյոք որոշակի փոփոխություն լինելու է գերիների վերադարձի մասով, ինչու, որովհետև նախորդին Ադրբեջանի նախագահը հաշվի առնելով Հայաստանի վարած քաղաքականությունը գերիների վերաբերյալ հայտարարել է, որ երբ որ վերադարձնում ենք նրանց Հայաստան, նրանց ձերբակալում են, հնարավոր է խոշտանգեն եւ մեր նախկին բանտարկյալների ցուցմունքները վկայում են այն մասին, որ գերինները ենթարկվելու են դաժան խոշտանգումների։ Ես ուզում եմ հասկանալ այս պայմաններում դուք ինչպես եք պատկերացնում ձեր հետագա աշխատանքը եւ արդյոք Հայաստանի վարած քաղաքականությունը խանգարելու է ձեզ միջազգային ատյաններում, որովհետեւ հայտնի է, որ դուք միայն եվրոպական դատանում չէ, որ ներկայացնում եք Հայաստանի շահերը, եւ հետեւաբար ինչ եք անելու այս իրավիճակում, քանի որ ունենք նոր իրողություններ, եւ դուք մի առիթով հայտարել եք, որ այո, Հայաստանում շատ դեպքերում մի փորձեմ վերարտադրել ձեր խոսքը, կան հայտարություններ, որոնք այո դժվարացնում են ձեր աշխատանքը միջազգային ատյաններում։ Ինչ ենք անելու, կարծում շարունակել ենք նույն ձև աշխատել, ինչ որ արել ենք մինչև այս պահը, որևէ տարբերություն չկա մեր գործունեության մեջ, երևի համապատակվում այսքանով դերևս։ Արձագանք։ Չի ակնկալում այդքան պատասխան կարճ, բայց այնուամենայնիվ խնդիրը կա եւ խնդիրը պետք է արձանագրենք։ Ու նաեւ ես կուզենայի դուք պրոֆեսիոնալ պատասխան տաք այն հարցին, թե ինչու ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանը մեր եւ Ադրբեջանի միջեւ դրեց հավասարության նշան։ Մենք ունենք ըստ էության խոշտանգված գերիններ, մենք ունենք անմարդկային վերաբերմունք մեր քաղաքացիների նկատմամբ, մենք ունենք Հայաստանի տարածքներ խուժած ադրբեջանական զինուժ, ահռելի ագրեսիայի փաստեր, պատերազմական հանցագործության դրվագներ, արգելված զենքի կիրառման մասին անհերքելի ապացույցներ, բայց այս բոլորը հաշվի առնելով Ադրբեջանը ու մենք միջազգային դատանում դրվեցինք հավասար նժարների վրա եւ հավասարության նշան դնելով երկու երկրների նկատմամբ կիրառվեց հայցի ապահովման միևնույն միջոց, ինչու չհաջողվեց այս փաստարկները ՄԱԿ-ի միջազգային դատանում ներկայացնել այնքան համոզիչ, որ դրանք հնարավոր լիներ կիրառել Ադրբեջանի դեմ, այլ ոչ թե Հայաստանի դեմ։ Շնորհակալություն։ Շատ լավ, սկսեմ թեզի հերքումից իրականում, այն մոտեցումը, որից գալիս է ձեր հարցը սխալ է, որովհետև հավասարության նշան չի դրել արդարադատության միջազգային դատան Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ, բացարձակ, շատ հեռու է ձեր ասած իրականությունից։ Ընդհակառակը, նույնիսկ այդ պարագայում Հայաստանի կողմից ներկայացված դիումի համրակայացված որոշումը, որով պարտավորություններ է սահմանվել Ադրբեջանի համար, եթե ընդհերցեք, շատ հստակ առնվազն 4 միջոց բավարարված ունենք, որ դեպքում, երբ որ Ադրբեջանի պահանջի դեպքում մենք ունենք բավարարված բովանդակային առումով իրենց մեկ միջոցը, երկրորդը ընդհանրական կոչ է երկու կողմերին ուղված։ Եվ այստեղ, ասենք, հավասարության նշանները շատ կարելի ասել լրիվ խեղաթյուրում ենք իրականությունը, որովհետև արդարադատության միջազգային դատանը շատ հստակ արձանագրեց Ադրբեջանի կողմից ռասայական խտրականության եւ ատելության քարոզի փաստը բարձրացնում պետական պաշտոնական տրանզիտ մակարդակով 1, մշակութային արժեքների ոչնչացման ռիսկը ֆիքսեց եւ պարտավորեցրեց Ադրբեջանի ձեռնարկել քայլեր կանխելու այդ ոչնչացումները, 2, եւ գերեվարված անձանց մասով շատ հստակ արձանագրում արեց, ամրագրելով ոչ միայն ռասական խտրականության կոնվենցիան նախատեսված իրավունքների կարևորությունը եւ կապելով դա նաեւ հենց ատելության խոսքի մթնոլորտի հետ, այլ նաեւ օրենքի առջեւ նրանց հավասարությունը եւ 3, եւ բարձր նաեւ չսրացնել հետագա վեճը։ Կարծում եմ, այդտեղ շատ սխալ է խոսել, հատկապես մեր տիրույթում, հատկապես այն պայմաններում, երբ որ Ադրբեջանը ունենալով շատ կիսատ բռատ որոշում, նաև սուտ փաստեր ներկայացնելով, ներկայացնում, որ իրենց կողմից հաղթանակ են արձանագրել, ու կարծում եմ դա կոչի ուղված ամբողջ հանրությանը, որովհետև սա իրական կարևոր որոշում է, մենք պետք է ամբողջ հանրությամբ եւ նաեւ դիվանագիտականներով օգտագործելով կապիտալիզացնենք այս աշխատանքը։ Դե մենք սովորություն ունենք այնտեղից ասվածը բերել ստեղ, շրջանառության մեջ դնել եւ ներկայացնել։ Չգիտեմ ո՞մ է պետք այդ բանը անելը, բայց